Ողջույն։ Ողջույն։ Երևանից դուրս են գալիս։ Դա այն են քարը դնակ։ Դեպի Սևան։ Այո։ Մեկնում ենք։ Մեկնում ենք։ Ամսի քանիսն է այդ։ Ամսի 10-ը։ Օգոստոսի 10-ը։ Ժամը 2-ը։ Ժամը, հա, ուղիղ 2-ն է։ Ձմերուկները դուրս են եկել։ Հա, դես ամիսը ձմերուկի ամիսը։ Այո։ Ամբողջ ամիս ուտենք, որ կշտանանք, հագնանք։ Իրապես ջերմաստիճանը փոխվեց, անայդ։ 30 էր, բայց հիմա բարձացել է, այսօր իրապես նայեմ։ Հա։ Տնից որ դուրս եկանք 30 էր, հիմա 35 աստիճան է դառել։ Ես են դեղյակներ, ես էլ արձիվը ընդեղ։ Իսկ տերը ինչով էր զբաղվում Արմեն։ Այդ դեղյակի։ Հա։ Ինչու շշերով։ Շիշ չգիտեմ ինչ են ասում։ Հիմա գործարան էլ ունի շշերի։ Իսկ սկզբից երևի շշեր էր հանձնում, թե ոնց, չգիտեմ։ Մի խոսքով շշերի հետ կապված։ Այստեղ կանգնեցինք, որ ձեզ ցույց տանք Աթիսը ինչ լավ մոտիկից Երևում, հա։ Այո, լավ է Երևում։ Լավ փռվել է, չէ՞։ Իսկ այն կողմը Ութանասար, հա։ Հա։ Հետաքրքիր է, շատ ուժեղ քամի է։ Ոնց է ստացվելու։ Մենք առաջ չենք էլ երազում այստեղ կանգնել։ Գնացինք։ Ուին շուտ այնց հանգստի գոտի տիպի բաներ են դրել։ Այստեղ միշտ գրում են, չէ՞։ Իմ հայ զինվոր Մոսո։ Մոսո։ Էս շուկա։ Էն է դեպի կողմն էլ ձի ա իրա։ Էս վանակատ։ Ա, նորը, հա, ոնց էր։ Ինձ էլ ա թվում։ Անունը նորը մեզ համար։ Այստեղ հաց են թխում, հա։ Հիմա տենանք չայնին կա, ելնելու է թե չէ։ Չայն է դոմիկը, հա։ Հա։ Ինչ է գրած, ռեստորան ինչ-որ, հա։ Վերադարձ։ Վերադարձ, հա։ Դե լավ, մերոնք կկարդան։ Հիմա ես տամ դու մի հատ չայնին նկարի մոտիկից։ Ես այստեղ գրած եմ, հատ ցույց տուր, 1978 թվից։ Օ՜։ Ահագին ժամանակ անց է։ Այստեղ մենք կանգնեցինք մի տարի, հիշում ես ընտանիքով։ Հա, անայդ, բայց նայի չեխոլներով բանով փակ է իսկապես։ Հա։ Շաղ մեշոկներ են։ Մեշոկներ ա դրված։ Հա։ Հա, տաճի ժան էր գրել, հիշում ես, ասեց վերել են։ Հա, հա, տաճի ժան ասեց, ճիշտ է, որ վերել են մանկական այգի։ Ահ, ես էլ հանքերա, չէ։ Արմեն։ Դե այնտեղ էին հանքերը, Պերլիտա ու Աբսիդյանա հետը։ Այսպես ամառային հայկական տեսարան։ Դաշտեր եւ սարեր։ Այնտեղ կովեր են արածում, բայց չի երևում։ Հա։ Հա, այս է ներքևը կան ճիշտ է։ Իսկ ճանապարհին բարդիներ էին։ Բարդիներ եւ բարդիներ։ Էսա Չարենցավանը կլնի շուտով։ Հա, էս սլակնայի ֆանտան։ Ֆանտան է գնում։ Էս էլ Չարենցավան։ Դեպի այս ճանապարհը։ Այն կողմերը։ Անայտը ոնց որ հասկացա, փոքրուց ճանապարհին միշտ կուկուրուզ են առել,
Հիմա էլ այդ ավանդույթը շարունակվում է։ Լավն էր անիդը։ Ես դարանց։ Լավն էր, հա։ Այս անգամ լավն էր, մի անգամ առանք շատ բան էր։ Հում էր, իսկ սա լավ է փածել։ Դե ասեց խարույկի վրա ենք անում գազով բանը փչի։ Հա, ու իրանք գիտես ինչ են անում, ես այդ հայտնաբերեցի մի երկու տարի առաջ։ Մի քիչ ջուրը քաղցրացնում են շաքարավազով։ Ու դրանից շուտ ա ինքը էփվում ու փափուկ ա լինում։ Ես էլ չգիտեի, գիտես, ես իրանցից սովորեցի։ Գաղտնիքներ կան, հա, փաստորեն։ Հա, հա։ Ռենիներ, այ ներերություն, բարդիներ։ Ասնվական ծառը, չէ՞ նենց։ Ստեղից թեքվենք, մեզ Սևան քաղաքում ա գործը, մենք Սևան, այս կենտրոնական հրապարակն ա, եկեղեցին, այս մասերում ուղիղ եթերով ենք, չէ՞ Հակին։ Հա։ Մանրամասն մեր ընկերը տեղացի էր ինքը։ Երբ էր անցել տարի էր։ Անցել տարի, մի քանի օր սրանից առաջ, երևի մի 10 օր, բայց այնքան ցուրտ էր, սվիտերով էր, վիտրովկայով։ Մարդիկ զարմացել էին։ Եղանավան։ Այս ցուրտ էր, հա, անցել տարի։ Հաստատ անցել տարի էր, հա, 100%։ Այսպիսի տեսարան Սևանում, ծաղիկներ դաշտային և սար հեռվում, քան էլ հեռու էլ չի, չէ, մոտիկա։ Հետաքրքիր է, այսինքն որ նայում ես, այնպես թեթև է թվում բարձրանալ այդ սարը։ Սար երբեք չեմ բարձացել, չգիտեմ։ Ամպերը։ Եսա, Գեղամավան եկանք, մեղերը գնեցինք ու հետ են գնում Սևան։ Սևան քաղաքում ուզում ենք մի հատ հաց ուտենք ու հետո գնանք դեպի լիճը։ Ես համարյա մենակ պարզվեց, նոր իմացա, տարին մոտ 16-17 կիլո մեղր եմ ուտում, ման այդ համարյա չի ուտում, այդս։ Մինչև լցնում էին անայդ, Ֆրունզից մի քանի բան իմացա այդ մեղր վաճառողից, ուրեմն կով ունեն 3 հատ ու ոչխարներ, 6 հատ ոնց որ, հովիվը տանում է ամեն առավոտ չոբան, ոչխարներնը չոբան, են մյուս ասեց նախիր պահող, թե ոնց լինչ հանգիստ, չէ, կյանքը։ Ուրեմն գինը տարեկան մի կովը 11,000, 7 ամիս տանում է այդ մարդը, հովիվը։ Արածելու, հա։ Արածելու, առավոտյան տանում է, երեկոյան բերում է։ Ոչխարը կես գին, 5,500 տարեկան, մոտարապես 2 ժամ ա մինչև սարը հասցնում, 2 ժամ էլ հետ ա բերում, տենց գյուղական կյանք։ Նորից եկանք կենտրոն։ Ես ինչ արձանա, չգիտես։ Չէ, ուղիղ եթերը որ նայենք շախ կա։ Ընդեղ էլ ա Կիսանդրի դրած, ստեղ պետք ա զիջենք, զիջենք ու գնանք, մեզ ա այն փողոցով պետք, չէ, շուկան, շուկայի կողմն ա այդ ուտելու տեղը, ես էլ շուկան չի։ Ինչ հաստ բներով ծառեր են, բայց ինչ ցածր են։
kalori kısınız. Çukovski vanırıcı. Բողոցի ես հիշում եմ արդեն դիմակներով անցել տարի շուկայում մալինա էին գառել հիշվելա հա լավն է շատ քաղցր էր շատ այդտեղ կանգնենք այս տարի էլ Բախտներս փորձենք։ Լավ քամի է։ Օդն էլ սառնա ակին։ Հա, սառնա։ Հա։ Մի 23 աստիճան։ Փրկում է, էլի։ Հա։ Հարմար, հուսալի, շահավետ դրամը խնայի դրամարկղում պահելը։ Մենք էլ ենք կողմից եկանք։ Չէ, ըստերևութին ժամը ուշ է։ Ստեղ չկա ոչ մի բան, դուրսը չկար, ասեցինք կարող է ներսը ելնի։ Նիխտ։ Այո։ Այստեղ տոնավաճառը ու շուկան իրար հետ միացրած են ոնց որ, հա՞։ Հա։ Մթերքն ու հագուստը։ Փաստորեն դուրսը ավելի շատ էր, բայց մեր ուզածը չկա։ Այն տարի լավ առատ էր, չէ՞, մոտավոր։ Թե բանն շատ էր։ Ժամն էլ նույն ժամն էր երևի, չէ՞, մոտավորապես։ Չկարող պատահի շատ շուտ լիներ, հա։ Հա։ Այս դեղատունը երևի կենթանիներին էլ է, հա։ Հա, հեսա կերային հավելումներ, անասնաբուժական, հա էլի։ Դենում ես, դեղատուն է, բայց անասնաբուժականը հետը։ Այդ փողոցի անունը մոռացան քարտեզն քանի այդ։ Ստեղ մի տեղ ասեց սվետաֆոր, բայց ես մեկը թե մյուսը չիմացա։ Ասում են հենց ձախ ես թեքվում գրված է։ Հա, բայց որտեղից են ձախը։ Չասի հարցնեմ։ Հենց ստեղ այս խաչմերուկն էր, պիտի գնանք շրջադարձ կատարենք, հետ գանք։ Մենք այստեղ էլ հենց նկարել ենք անցել տարի ես մասը։ Այստեղ մի տեղը գնանք շրջադարձը կատարենք, հա անցել տարի։ Այն մասը փոխեցի։ Հա, ես գլուխս խառներ քեզ պատասխանելու համար։ Ինչ սիրուն ծառ ալնայ։ Որը։ Այ այս աչ կողմինը։ Կեսը դեղին, կեսը կանանջ։ Մնայիմ սիրտ։ Կարո՞ դել ես դեղին գույնը։ Չէ, բայց այն աշնանային դեղին գույնը չէր էլի։ Մի ձևի բոս, չգիտեմ, կանանջը դեղին։ Սիրում եմ, մի խոսքով գեղեցիկ ծառը։ Հիմա տնանք ստեղ որտեղ ենք կանգնում։ Չէ, այդ որը մեզ խորհուրդ էին տվել, փագեր։ Հիմա մեր սևանցի ընկերը խորհուրդ տվեց են կորտ ֆուդը գնանք, մի անգամ եղել ենք։ Ֆուդ կորտ։ Ֆուդ կորտ, հա։ Դե գնանք, ինչ արած։ Տեղացիներին պետք է լսել։ Մենք էլ Դիլիջան գնալուց, չէ՞, ոնց որ անհետ։ Հա, հա։ Ձմռանը։ Դե Սևան քաղաքին հրաժեշտ տանք, ծանցնենք Սևան Երևան։ Շնաձկի փոչ Երևած։ Այ արդեն Երևում է, տեսնում եք Սևանը։ Սկիզբը Սևանի։ Էս առաջի պահն ենց ուզի չէ, չէ։ Ամեն անգամ ասում եմ մեր գեղեցկուհին։ Ես ինչի եմ համարում, որ ինքը կին է, չգիտեմ։ Հիմա արդեն հեսա հեսա Հրազդան գետը կանցնենք։
թե չէ, անեք, պետք է արսնակարը երևա երևի։ Չէ, չեմ հիշում, գիտես։ Ա, չէ, շուտ է հլը։ Դե արի անջատենք այդ դեպքում։ Անջատենք։ Այ մոտենում ենք արսնակար կոմպլեքսին հանգստյան։ Ու գրածա Հրազդանը։ Դե մի հատ էս կամուրջից էլ Հրազդանը փորձի ցույց տալ։ Օ՜։ Չէ, իմ բույը չհերիքեց։ Մի քիչ երևաց, հա, այ։ Անցյալ տարի մենք այ այնտեղ ցախ կողմ այն շենքը տես այն սարի վրա բացած։ Դրանից վերև էին գնացել։ Այ, այ, ինչ հոյակապ տեսարան։ Դե մենք այդ ճանապարհը չենք գտնի։ Հետո մեզ ջիպով տարավ, ես մեքենայով չենք գարա։ Միած սենց Վեգասը, այս կողմը ոնց որ թե ուտելու տեղերն է, մենք կարծես թե որոշեցինք Սեմոյի մոտ։ Սենց ուղակի մի հատ լողափին մոտենանք, ես ուղղությամբ։ Այստեղ մենք եղել ենք, Արմեն։ Հա, բայց ես ինչ երաժշտություն, բան, անեց։ Այստեղ աղմուկը շատ էր, հա, այլ փորձենք գնալ հետ մի հատ հանգիստեղ գտնենք։ Հա։ Հա, այստեղ շատ ուրախ եմ ես համար։ Դուրս գանք։ Մարդիկ իրանց գործիքներով, զուռնադահոլով։ Ես փաստորեն տենց լուր տեղ գտնելը պրոբլեմ է աշխատում։ Դե ամբողջ Հայաստանը երևի կեսը Սևանում են, կեսը Դիլիջանում։ Հա, էլի։ Էդ ասա։ Սենց համեմատաբար հանգիստ տեղ գտանք Սևանին նայելու համար։ Այսօր մի քիչ մուկ է ջրի գույնը Սևանի։ Ես ասենց լողափն է, ջուրը ընդհանրապես մի քիչ այն չի ոնց որ թե չէ անայդ։ Ափի մոտ տես ինչ կեղտոտ է այստեղ։ Ես ամենահանգիստ տեղն էր, մնացած տեղերը այ էս է, նայեք ինչ որ սենց բաներ է բերել։ Բայց կանանց չի։ Ես այս չի, սա կեղտ է ուղղակի։ Ափի մոտ ցույց կտամ։ Ու այսօր անհանգիստ է մի քիչ Սևանը։ Հա։ Այն քնքուշ են, ջրի ձենը չկա էլի, ուժեղ է ալիքների ձայնը։ Այ միս պտի վեկալ ենք անայդ, ազատ մանղալը, միս ու Դավիթին։ Ասենց, ընդհանուր տեսարանը ինստում է Սեմոյի մոտից կվայել ենք, որոշեցինք իմիջալոց Սեմոյի մոտ փորձենք, ասեցի ես դրա մասին, թե չէ։ Հա, ասեցիր դու։ Հա, այդ ֆուդ կորտ բան ինչ-որ մի քիչ… Նի տո։ Նի տո անայդան ասմա։ Մեկենանք։ Ինկղզինը, հա։ Այո։ Ինկղզինը ես… Բայց ես միկրոֆոնը… Հակոբ ջան, քեզ մի հատ էլ շնորհակալություն։ Ամեն նկարելուց ասում ես… Ես ես քամուն… Հսկի չէ էլ փորձի նկարեի առանց միկրոֆոնի։ Դե գնանք մի հատ էլ ափի մոտ։ Այդ լավ է էլի, քաղաքը ստեղ է։ Երկուսն էլ իհարկե չկա ստեղ։ Հա,
Վեգենանք։ Իդիլիա չստացվեց։ Գնացինք։ Всё-таки Սևանի հետ հաճելի է տետատետ իհարկե։ Այո։ Փաստորեն մեջներից հանգիստ տեղն էր։ Վարձս մուծում ըստ երևույթին։ Ես ամ այդ տղեկին հարցնենք։ Ուրեմն իմացանք, ասեցին բիսետկեն 5000 ամբողջ օրը։ Ավտոյի կանգնելը 2000 ու 1500 էլ մաղալը։ Այտենց։ Ես մեկն էլ Best Western-ի հյուրանոցնա, ես չէ, են դեղինները։ Իմիջալուս Դավիթ նույն ես են Best Western են, չէ գնալու Դիլիջան։ Բայց Դիլիջան են գնալու։ Դիլիջան, հա, կարող է մի հատ մոտները գնանք շաբաթվա մեջ։ Մի 4 օրով են, չէ, կարջին գնում։ Հա, 4 օր, չէ, 5 օր ստացվեց։ Դե տենանք, որ հասցնենք։ Այս մեր Սևանն է։ Դե հա էլի, այ մարդ, այս Սիրուն լիճը թողած են ուր է ինք մտել, այ Անահիտ։ Այս փոքր մասն է, չէ, ամենախորը։ Անցյալ տարի մեզ, մեր ընկերը մեզ բացատրում էր, որ ամենախորը այստեղ է։ Սիրուն, ոնց է, այն ռուսերեն բարաշկի են ասում ես ալիքներին, գառնուկներ լինեն սպիտակ։ Սպիտակ գառնուկներ, հա՞։ Սպիտակ ճայեր։ Եվ գեղամյա սարեր, հա՞։ Մի հատ կղզին ցույց տամ։ Ես էլ սարերը։ Են լավ թափանցիկ օդը չի իհարկե։ Այսօր ոնց է աչքից Սևանը։ Վատ չի, բայց այն հրաշալի հանգստությունը, այն գույնը, բաց, կապույտ չի։ Ինչո՞ւ մի ձևի մուք է, չէ՞, ջուրը։ Հա, հա։ Ինչ որ անհանգստություն կա։ Հա, անհանգստություն հենց կա։ Երկինքը մաքուր է, ինչի է սենց հետաքրքիրը։ Կարող է սոված ենք, հլը գնանք։ Արմեն, իսկ մենք երբեք այն ափը չենք եղել, այդ գեղամյա սարը։ Ոնց Անահիտ ջան, ոնց չենք եղել։ Մի անգամ երի մի քանի տարի առաջ։ Կապուտակ Սևանն է այդ կողմով, հետո Շորժա ենք գնացել։ Դե մենք իրար հետ չենք եղել։ Շորժա չէ, ես քո հետ չեմ եղել։ Հա, ես Գորձով եի գնացել։ Դե այդ ճանապարհն է մի խոսքով։ Բայց Կապուտակ Սևանը այս սարերին հասնում էր։ Հա, հա, իհարկե։ Այ մոտավորապես այստեղ է։ Են մոտելից բանից, մոտելը բանը սաղեն ափում են։ Այսինքն գեղեցկությունը հենց ընենց ճանապարհի մոտ բնության համար ինչ կա։ Հրաշքները։ Այս ջրի մեջ ինչ-որ բան տեսանք, չենք իմանում ինչ է։ Հետո մեծով կնայենք։ Ինձ համար շատ հեռու է։ Չէ, բույոկ չի։ Կարող է փոկված բույոկ է, լավ, կնայենք հետո։ Գնացինք։ Մեքենաներից բացի ինչքան բաներ կան, չէ՞։ Իսկ քանակ է այս ճայերի։ Լավ հավաքվել են, չէ՞։ Մեստը զբորը։ Հա։ Ժողովը։ Դե արդեն համարը հասանք Սեմոյի մոտ։ Այստեղ մեր հյուրանոց է ես մեկը։ Ու ռեստորան։ Այն կողմից իմիջալոց բավականին սիրուն էր։ Իզուր չնկարեցի երևի։
Բայց ճայերի համար մեծ են անայդ։ Հիշում ես Արարատ ասում էր ձկան կուլ։ Բաբշե, այս ճիշտ է ավելի։ Կարող է տարբեր կարծիքներ կային, ախոս ասում էին որ ճար չի։ Բայց ինչ բուրիվեսնիկ հա, ինչ որ տես մի բան։ Ալբատրոս էր ոնց ասում էին։ Ալբատրոս է, հա։ Դես ափի մոտ ջուրը ինչ կեղտու դա։ Հա, ինչ որ ջուրը այդքան լավը չի իսկապես։ Այսա։ Ստեղ էլ։ Սա անհանգիստ է Սևանը։ Լավ առիթից օգտվում եմ, չէ՞ որ քամին չի խանգարում։ Հլա ոնց է թռնում է, համարը չի շարժվում։ Հետաքրիր է, չէ՞ որ ուժեղ քամու տակ ինքը տենց հանգիստ տեղում մնում է։ Բավականին ուժեղ քամի է։ Դե իրանք ծնված են թռնելու, Արմեն, թռչելու։ Ուստեք են, չէ՞։ Այո։ Ոնց որ խաղալիք է, մենք մի հատ էլ տանը ունենք այտենց։ Այդ ձևի անշարժ։ Ահա։ Օ՜։ Եկավ։ Ափսոս, գնաց։ Մոտիկ էր, չէ՞ ինչ։ Շատ մոտիկ էր։ Այ գալիս ա նորից։ Այ իջա։ Բայց կգա, գիտես, ինձ թվում ա մեզ մոտիկ, չէ՞, գնաց, ափսոս։ Անայդ, բայց մեքենաները շատ են, Սեմոյի մոտ կարող է տեղ չլինի մեզ։ Դե գնանք տեսնենք։ Ընկել ենք ճայերի խելքին։ Ես էլ բանա, չէ՞, ես ճոճանակի նման նստած ալիքների վրա։ Ես գեղեցկությունը միշտ չի, ուտելիքը հեչ։ Ուտելիքը միշտ է, հա, այդ էլ նոր բան է։ Դա էլի ուտելիքը։ Լավ է։ Այս չիլնի են կլնի։ Իսկ այս գեղեցկությունը չենք կարող ամեն օր վայելենք։ Ամենակարևորը արևը աչքերս խփում է, չեմ էլ հասկանում, բռնել եմ, չեմ բռնել։ Տանը կնայես։ Գնացինք։ Ռուսները ոնց են ասում, голодная тётка. В лес не убежит. Չէ, էլ մի սախ իրար կպցրա։ Ես կսեմ կտնում։ Սեմոյի մոտ։ Կարող է լուլուն էլի ինչ-որ ավելի ուրիշ բան խորուրդ տար։ Մենք ես գիտենք։ Դե կարող է ավելի լավը լինի, կարող է հիմա ստեղ տեղ չլինի, ի՞նչ ես անելու։ Հիմա Հայաստանում ուտելիքի գործարանից լավ գործ չկա ոնց որ թե, հա։ Ես ինչ-որ հոտել եկավ անայդ, չէ՞, մի տեսակ։ Սնունդի։ Սնունդի։ Այո։ Հա, չէ, չէ։ Ինչ-որ գազերի հոտա ոնց որ։ Ես ինչ են անում։ Շոտ են։ Ես դիտմամբ են անում, որ մենք սոված մնանք։ Դուրսը տեղերը բոլ-բոլ են։ Հա, բայց այնտեղ քամի է, անդուր է։ Հա, քամին անդուր է։ Դու ճիշտ ես, բայց այդ հոտի վերաբերյալ ինչ-որ։ Հա, մսի հոտ է, մի քիչ այրված։ Հա, մի քիչ նույնց վառած ոսկորի։ Դե գնանք ներս, հա, երևի դահլիճ։ Ստեղ ներսը ես նկարել եմ անցյալ տարի, նախ այլ չեմ նկարի։ Գնանք հանգիստացուտ ենք։ Դուս եկանք պատշկամբ։ Լավ ցրտուտա, ուտես ինչքան մարդ դուրսնա։ Հա։ Նստած։ Մարդիկ դուրսն են, բայց ես նայում եմ։ Էնա նայ օրինակ։ Բլեդով լավ ծածկվել է պինդ։ Հանդե։
ծեմայա հա մոտդ Ինչ անեմ ական շատ են Հա էլի Էս կա էս մուկ մուկությունը ամենտեղ Գեղտո էլի Էս ուրիշ անգամ չի եղել չէ ոնց որ Չէ դե որ ալիքներ ա վերում ա էլի ապրում Հլանդեղ ինչ հետաքրքիր են գծերը ալիքների Թոնրի մեջ են սարկելու ասած մի կես ժամ կտևի Էդ որ ասում են մեր սև սիրտ ձեր վարդագույն մի խոսքով գիտեք սաղդ Դու երելի անա այդ ենքան ասեցիր ուտելը չի կարևոր ճայերն են կարևոր դե նայ Եսել մեր համեստ ուտելիքը խոս Ստերլից չկար, հաստորից ստերլից իրանք չունեն։ Սևանում ամը չի ստերլից։ Ու կարծում եմ հրաժեշտ տանք, լավ մնաք։ Ստեսցյուն ձեզ։ Ստեսցյուն ձեզ։ Իսկ ժամը 6:30 է։ Այո։ Նեխած Ստեղից գալիս ա, չէ՞, բացի այդ ոսկորներից։ Ես ինչ ափսոս։ Հա։ Չածնում են էլի մեր լիճը։ Այ այ դες ոնց ա կանգնել։ Էս քամու մեջ այդ ուղակի հեքիաթ ա։ Այդ կանգնելը։ Նայեք աբսիդյանները ինչ լավ արևի տակ փայլում են։ Որ գալիս են, դասած սև չէ։ Դե մոտիկ ենք եղել, չենք նկատել, այս մայթից է լավ երևում։ Ես մեր հիմնարկից նորիկն էր պատում, խումբ էր անգլացիների, ասմա կանգնացրեցին ավտոբուսը, պատմել եմ ոնց որ մի հոգի հավաքող էր քար, ասմա տենց կպել էր, բարձանում էր մի կերպ սողալով, իրան տանջելով, մի հատ ռյուկզակով հավաքեց այդ անգլացին։ Իսկ մենք այնտեղ ենք Աշոտի հետ գնացել, այդ հանքը ավազի հանք էր գալկային, բայց այն ճանապարհով բարձացանք ու ահագին շատ լավ քարեր հավաքեցինք։ Այս ճանապարհն էր։ Դե այն վաղ տանում էինք, չէ՞, վերնիսաժում հանձնում էինք։ Դե վերջ, արևմուտը չեղավ, շուտ եկանք ավելի։ Մի հատ էլ օգտվենք, որ քամից չենք վախենում, բայց կամերան ա ձեռից։ Ավելի ուժեղ այստեղ կամ թե Սևանում քամին։ Հա տեսա, հայտնի է այն բոշի պավարոտներ, որ ասում են էսա։ Այ անայ, դես ինձ էլ ա քշում։ Ես քեզ կբռնեմ միկրոֆոնը, երկու ձեռով բռնեմ կամերան։ Բսի ես էլ երկու ձեռով չփախցնի ձեռքիցս։ Այստեղ երկաթգիծ ա, ինչ որ։ Սենց հայոց աշխար, երկեստեղ մայրամուտ էլներ, շատ գեղեցիկ էր, շատ անգի, կայֆ կլներ, այսենց նագլի քամի է, դե գնացինք, ինչ անենք, մի հատ էլ հրաժեշտ տանք, դե տանք, մի հատ էլ, այդքան խոսացինք, բարևը Աստծուն ա, հրաժեշտ ուղում նա, Էլի իրանը կլնի էլի, չէ՞։ Լավ մնաք։
Stay tuned. Stay tuned.